Դավիթ։ Շնորհակալություն։ Տեսա, դու ամենաբարձրահասակն ես մեր բալկներից, բայց ոնց որ ժլատ ես շարժումներիդ մեջ։ Հմ։ Ժլատ չէ։ Ժլատ, չէ, չէ։ Լսենք, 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 ինչ է կարծում ժյուրին։ Արդյոք դու ժլատ ես քո շարժումների մեջ, որովհետև ամեն ինչ ըստ իս նորմալ է, բայց մի տեսակ որ չէիր հասցնում շարժումները, որ ուշ էիր անում, մի հատ հասցնում էր շուշուտ անել, որ տեղն են գնի։ Այդպիսի բան կար, թե սուտ եմ ասում։ Կարող ես ասել սուտ եմ ասում։ Սուտ եք ասում։ Ահա։ Նարեկ։ Յասմին, ես իր այդ ժլատ հասկացար, Դավիթ, ինչա ժլատ։ Ես հասկացա, որ չհասկացար, բալես։ Тебе что, жалко двигаться, говорить? А Русен не петь косы? Когда танцевал, как-то какой-то момент не успел, но... А, ну, да. Так, ну, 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 не жалко, он ждал этот момент потом. Кидай синча, Балес, чисто на катум. Боев, сирун, а мы нынче тырат. Մոտավորապես դեսուդնույն ֆակտուրայի դեր մարդիկ են։ Դու կարող ես շատ ավելի հանգիստ մանգալ նայել եւ այլն։ Մնացածը լավ է, գիտես, լավ էվալյուցիա ես ապրում ինձ համար։ Բացի, լավ է, բայց շարժվի տղա, շարժվի, ափսոս է, քեզանից ավելի ենք պահանջում։ Դես նույնիսկ ինքա ճիշտ ասում, սիրուն բոյովնես տղ մանարի։ Հասկացա՞ր, այդպես։ Նա շարժվի էլի հիմա։ Հետո գնանք միասին կպարապենք այնտեղ, գնա։ Լիլիթ Դավիթի մեջ իսկապես այդ զարգացումը նկատելի է, բայց էլի պիտի կրկնվեմ, Դավիթ ջան, նույն բանը պիտի ասեմ, չեմ հասկանում, ինչու ես անընդհատ երկը նույն գույնով նկարում։ Այս անգամ բախտդ բերեց, երկը ֆակտուրայով քեզ շատ հարմար էր։ Նույնիսկ երբ որ երկում էր Նարեկոյան, ինչ էստեղ ասում է, փոքրիկ ժոդալ տակատակ։ Այո, ինչ էր, այո։ Բայց կուզեի, որ իսկապես ժլատ չլիներ ոչ միայն շարժումների մեջ, այլև երկելուց մի քիչ ավելի այդ ֆրազաները անընդհատ նույնն էր անում, անընդհատ նույնն էր երկում։ Շնորհակալություն։ Սյուզան։ Դավիթ ջան, երբ բեմ դուրս եկար, ես ուզում էի ասել, այնքան սիրուն դիմագծեր ունես, ինչքան սիրուն ժպիտ ունես, նույնիսկ կարող ես մի քիչ էլ վատ երգել։ Բայց անկեղծ պիտի ասեմ, ցանկությունը շատ մեծ է, որ այս ֆակտուրայով մեկը երիտասարդ ունենա բեմական լավ հրաշալի պլաստիկա և տիրապետի ձայնին, վոկալին։ Դու հիմա անում էիր մի քիչ պասիվ են, ինչ-որ մենք տեսանք, բայց ես համոզված եմ, որ դու ունես քո մեջ այդ ուժը և հասկանալու ես ինչ ես անում։ Նախ շարժումներդ ասեմ, թող ամեն ինչ բխի քո ներսից և դա լինի օրգանիկ, ինքդ շարժմանդ հետ համերաշխ լինես, մարմնիդ հետ, շարժումներիդ հետ, և նույնը ուզում եմ ձայնիդ հետ ասել, անպայման մտածի, երգելուց առաջ մտածի, որպեսզի այդ արտաքին գեղեցկությունդ համահունչ լինի։ Շնորհակալություն, Սուզան։ Շնորհակալություն։ Վարդան, ինչ տպավորություն թողեց մեր ժոդասենը ձեզ վրա։ Ասեմ, շատ լավ, նախ ասեմ, որ ժոդասեն շատ եմ սիրում, և այդ երգչի երգերի հետ կապված շատ պատմություններ կան ամեն մեկիս համար։ Դու կարողացար այսօր այս երգի հետ միասին այդ էներգետիկան քո տարածել դահլիճում և հուզել, այսինքն հիշեցնել, հուշերը հետ բերել։ Կարողացար, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Դե ինչ, եթե ձեր հուշերն են արթնացել Դավթի երգից հետո, ապա 03 համարին պետք է ուղարկեք հաղորդագրություն, իսկ նա խոստանում է, որ ինչպես Սուզանը ասաց, համահունչ կդարձնի ու շատ ներդաշնակ իր արտաքին ու ներքին հմայքը։ Բարեկամներ, 03 համարին քվեարկում ենք ակտիվ, որպեսզի Դավթին տեսնենք նախագծում հաջորդիվ։